Ողջույն, ուրբաթորյա ողջույններ, ինձ շատ սիրելի փոքրիկ բարեկամներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, իհարկե ուրբաթորյա, քանի որ մենք ունենք կախարդական փոստարկղ Edge-ը սիրելի փոքրիկներ, դուք շատ նամակներ ունեք նամակների սենյակում, ես մի քանի ծրար ընտրել եմ, որպեսզի ընթերցեմ փոքրիկների նամակները, ցուցադրեմ նկարները, լավագույն նամակներն ու նկարները ուղարկեմ կախարդական փոստարկղ, սիրելի փոքրիկներ, եւ գնանք մուլտաշխարհ դիտելու մեր այսօրվա մուլտիպլիկացիոն ֆիլմը. Իմ լավ բարեկամներ, ասեմ, որ նամակների սենյակում բազմաթիվ ծրարներ կան, նկարներ ու նամակներ, այն փոքրիկները, ովքեր նամակ են ուղարկել քերի մուլտիկներին, մի անհանգստացեք, ես ձեր բոլորի նամակները ստացել եմ, ուղղակի ամբողջովին ուրբաթ օրը չի բավականացնում, որպեսզի բոլոր նամակները ընթերցեմ, ցուցադրեմ նկարները, համբերությամբ սպասեք, օրերից մի օր էլ ձեր նամակը կընթերցեմ եւ ձեր նկարները կցուցադրեմ, հիմա անցնենք առաջին ծրարին, որտեղից է փոքրիկը, քաղաք Երևանից, նոր Նորքի 4-րդ զանգված, Հովանիսյանի 6-1 փողոց, բնակարան կամ շենք, ավելի ճիշտ, բնակարան 2, Համլետ, Աղանյան կամ Աշանյան, լավ, երևի թե նամակում ավելի պարզ գրված կլինի ազգանունը, փոքրիկ ինչ է գրում, բարև քերի մուլտիկնիկ, խնդրում եմ ինձ համար դինոզավր նկարեք, շատ շնորհակալություն, մեզ նկարել սովորեցնելու համար, սիրով, Համլետ 6-տարեկան, Համլետը գեղեցիկ է նկարում, 6-տարեկանի համար շատ գեղեցիկ, ու ամենակարևորը իր հերոսներին անուններ է տալիս, ահա այս հերոսին Համլետը նկարել է, երևի թե Ռետինե Ջնջոցն է, ու անվանել է հերոսին Մուլտիկնիկ, Մուլտֆիլմիկ, տես ինչ գեղեցիկ անուն է հորինել, Տիկնիկին է նկարել, տեսեք, ու էլի Տիկնիկին անուն է հորինել, Պիկնիկ, Տիկնիկ, տեսնում եք, իսկապես Պիկնիկ, Տիկնիկն է, տեսեք ինչ գեղեցիկ երևակայությամբ մուլտիպլիկացիոն կերպար է նկարել Համլետիկը, 6-տարեկան, եւ նրա անունը դրել է Խնդլիկ Բոքոնիկ, այ շատ ծիծաղելու է, Խնդլիկ, եվ նրա վերջին աշխատանքը Համլետ նկարել է այս հերոսին եւ անվանակոչել է Գնդլիկ Ուրախիկը, Համլետ ջան, շատ բարձր եմ գնահատում քո աշխատանքները, մանավանդ որ դու գեղեցիկ եւ հետաքրքիր, հիմա ասում են կրիատիվ, գեղեցիկ հետաքրքիր անուններ ես հորինել, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ տեսնեն եւ զարմանան, նույնիսկ անունները կարդան ու ուրախանան, անցնենք հաջորդ ծրարին, հիմա ես այն կբացեմ, Թալինի շրջան, գյուղ, Ցամաքա Սար, Ալեքս Եղիազարյան, 8-տարեկան, Ալեքսը նկարել է գեղեցիկ նկարներ, ես հիմա այն կցուցադրեմ, նամակ այստեղ, նկարը այ այս մասում, տեսեք ինչ գեղեցիկ ծիտիկներ է նկարել ծառի ճյուղի վրա, ուղղակի Ալեքսին կխնդրեինք, որպեսզի ծառը օդից կախված չլինի, շարունակեր նկարել, ամբողջովին նկարը ավարտեք, նոր ուղարկի քերի մուլտիկնիկին, հաջորդ նկարը փոքրիկի, տեսեք աղվեսը խորամանկ, հավերն ու ակլորը հեռվում շնիկը, գեղեցիկ մուլտիպլիկացիոն պատմություն է սա, սիրելի փոքրիկներ, մյուս նկարին կանցնենք, ծուղրուղու կանչող ակլորն ու հավիկը, բադիկը տեսեք, իսկ ճյուղի վրա նստած ագռավը, էլի մուլտիպլիկացիոն պատմություն է հորինել գեղեցիկ, ես այն բարձր եմ գնահատում, կովիկներ է նկարել, շատ գեղեցիկ կովիկներ, արածում են դաշտում, թռչուններ, մեղու ծաղիկի վրա, ապրես դու բալիկս, շատ բարձր գնահատելով քո աշխատանքը, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, իբրև գերազանց աշխատանք,
ուզում եմ, որ մուլթերոսները քո աշխատանքը տեսնեն եւ զարմանան, սիրելի փոքրիկներ։ Քերին ասում է, պետք է շտապել, շատ քիչ ժամանակ է մնացել, պետք է գնանք մուլտաշխարհ եւ դիտենք երեսովա մուլտֆիլմը։ Տաուշի մարս քաղաք նոյեմբերյան Մաչկալյան Սիլվա։ Սիլվայի նամակը ընթերցենք, հետո անցնենք նկարներին, սիրելի փոքրիկներ։ Բարև Քերի մուլտիկնիկ։ Ես Սիլվան եմ, ես ամեն օր նայում եմ ձեր հաղորդումները համակարգչով եւ հեռուստացույցով։ Դուք շատ գեղեցիկ եք նկարում, շատ։ Ես խնդրում եմ ձեզ, որ դուք նկարեք աղվես։ Սա էլ մեր նկարած թեյնիկը։ Հիմա թեյնիկը ես կցուցադրեմ։ Ահա, Քերի մուտիկնիկի սովորեցրած թեյնիկը, տեսին, գեղեցիկ են նկարել, սիրելի փոքրիկս։ Ապրես դու, իմ շատ սիրելի փոքրիկ, իսկ սա ինչ է։ Երևի թե Սիլվան նկարել է պոչատ աղվեսին։ Աղվեսն ու այստեղ գեղեցկուհի է, այստեղ աղվեսը պոչիկ չունի, ինձ երևի թե հուշում է, որ Հովհաննես Թումանյանի պոչատ աղվեսը հեքիաթի հերոսն է։ Մենք եթե հիշում եք, այս շաբաթը նվիրեցինք Հովհաննես Թումանյանի հեքիաթներին եւ այդ հեքիաթների հերոսներին նկարեցինք մեր փոքրիկը, մեր թեմայի չի շեղվել։ Գնաց կախարդական փոստարկը եւ մենք հիմա կբացենք վերջին ծրարը, որտեղից է Քերի, Կոտայքի մարզ, Գյուղ Պրոշյան, Բարեկամության փողոց, 3-1, Արմինե Սահակյան։ Արմինեի նկարները հիմա ես կհանեմ, եթե նամակ ունենա, նաև նամակը կընթերցեմ։ Այսպես, նամակ ունի։ Բարև Քերի մուլտիկնիկ, ես 7 տարեկան Գևորգն եմ, երևի Արմինեն մայրիկն է, հա՞։ Ահ, հասեի վրա գրված է Արմինեն, իմ մայրիկի անունը, այստեղ Գևորգն է ուղարկում ինձ իր նկարները։ Գևորգն եմ, սովորում եմ Պրոշյան գյուղի Պետրոս Ղևոնդյանի անվան միջնակարգ դպրոցում, 2-րդ Ա դասարանում, շատ լավ եմ սովորում, շատ լավ ես անում։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը, ցանկանում եմ, որ դուք նկարեք ուղղաթիռ կամ տանկ։ Այս նկարները իմ նկարածներն են, կուզենայի, որ մի օր ձեզ մոտ գայի։ Քերի մուլտիկնիկը շատ շուտով երևի մրցույթ կհայտարարի, հաղթողներին գրավիրի իր մոտ։ Իմաստուն թագավորը, տեսեք, իմաստուն թագավորին ինչպես են նկարել, փոքրիկը նաև այստեղ պայծառացման նշանն է նկարել, որպեսզի նկարը նաև մուլտիպլիկացիոն գործողություն կատարի, անշարժ նկարը։ Տեսեք ինչ գեղեցիկ ծաղկաման ու ծաղիկներ է նկարել մեր փոքրիկը։ Բարձր եմ գնահատում քո աշխատանքը եւ այս գիշերային գեղեցիկ պատկերը։ Ծառի ճյուղը, գիշեր, լուսին եւ եթե նկատում եք լուսնի ֆոնի վրա թռչուններ են երկու։ Նույնիսկ ես լսում եմ ծլվլոցը։ Ապրեք դուք սիրելի փոքրիկներ, այս աշխատանքներն էլ բարձր եմ գնահատում եւ ուղարկում կախարդական փոստարկը։ Գիտեք չէ, ինչքան են ուրախանալու մեր մուլտիպլիկացիոն կերպարները, մեր հերոսները, երբ որ տեսնեն ձեր աշխատանքները, ընթերցեն ձեր նամակները։ Դե ի՞նչ, ավարտին մոտեցավ մուլտիկնիկ ուրբաթորյա հաղորդումը։ Մենք ձեզ հետ միասին այսօր ընթերցեցինք նամակների սենյակից ընտրված մեր փոքրիկների նամակները, ցուցադրեցինք նրանց աշխատանքները, ինչպես նաև սիրելի փոքրիկներ, դիտեցինք այսօրվա մեր զվարճալի մուլտֆիլմը։ Ուղարկեք ձեր նամակները, նկարները, ես անպայման կընթերցեմ այն եւ կցուցադրեմ ձեր գեղեցիկ աշխատանքները, բարձր գնահատելով։ Իմ լավ բարեկամներ, որպեսզի ձեր նամակները հասնեն Քերի մուլտիկնիկին, հիշեցնեմ մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Այսքանը այսօրվա համար։ Ժամանակն է Քերի հրաժեշտի։ Քերին ասում է, այո, հրաժեշտ ենք տալիս։ Մեր ժամապահ Քերին, մուլտաշխարհի ձեր սիրելի հերոսները եւ Քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը եւ ձեզ հետ կսովորենք նկարել նոր մուլտիպլիկացիոն կերպարներ։ Այսքանը։ Ալբուլդա։ Yes,